Բարև ձեզ հարգելի ունկնդիրներ։ Վեմ ռադիոյի եթերում մեծ գաղափարներ հաղորդաշարն է։ Խոսափողի մոտը Կարեն Հալաջյանը։ Ոչ մի բան հատ չի կարող դիմակայել այն գաղափարի ուժին, որի ժամանակն արդեն եկել է։ Ֆրանսիացի գրող Վիկտոր Հյուգոն հասկանում էր, որ հենց ժամանակի հարմար պահերին հղացված մտքերն են ծնում դիեзерքը խարխելող գաղափարներ, գաղափարներ, որոնք դատապարտված են դառնալու մեծ։ Բայց մեծությունը կարող է բնույթով տարբեր լինել։ Մեծ եւ գեղեցիկ, մեծ եւ այլանդակ, մեծ եւ սարսափելի։ Գաղափարը կարող է մեծ լինել այս բոլոր դրսևորումներով՝ ոսթի հารուցելյաց մունկ, նողկանք կամ սարսափ։ Պատերազմ։ Ականչ դրեք մեր պատմությանը։ Բոլոր կողմերից միայն մեկ ձայնը լսվում՝ մարտական թմբուկների զարգը։ Մի ցեղային ապատերազմեր, կրոնական ապատերազմեր, քաղաքացիական ապատերազմեր, ազգամիչյան ապատերազմեր, գաղութատիրական ապատերազմեր, նվաճյողական ապատերազմեր, ազատագրական ապատերազմեր, այլ ապատերազմեր կան խող ապատերազմեր մարտային քաղաքակրթության սկզբից իվեր բախումների անվերջանալի շղթա վոդի վերջը ճիլ Երևում։ Բացարձակապես պատմություն չիմացող ամ부ժելի լավատեսը միայն կարող է լրջորեն վիճարկել հունգարական ցակում ունեցող բրիտանացի գիտնական Արթուր Քեստրերի այս միտքը։ Կանևոր պատերազմ նամերագոյ Երևույթը շատ փիլիսոփաներ բախումների նկատմամբ հակումը մարդկային էության անбаժանելի մասն են համարել ուրիշները, սակայն այն հույսն են տածում, որ այդ հակումը հասարակական կառուցվածքի արդյունք է եւ ըստեուցիան հաղթահարելի է։ Պատասխանի մեջ որոնումներով նախ դիմենք պատերազմը քաղաքականության շարունակությունն է այլ միջոցներով հայտնի արտահայտության հերինակ Պրուսիայի ռազմական տեսաբան Կարլ ֆոն Կլաուզեբիցին։ Կանիդեր մարթիկ ապրում են հասարակության մեջ եւ տնչում են հողի, իշխանության եւ այլ բարիկների նրանց միջև անխուսափելիորեն կծակեն բախումներ եւ դրանից ոչ բոլորը հնարավոր կլինի լուծել խաղաղ ճանապարով հետեւաբար պատերազմներն անխուսափելի են իդեպ ոչ բոլոր բախումներն են հավասարապես լուրջ եւ ոչ բոլոր պատերազմներն են հավասարապես ավերիչ Պատերազմը բարոյապես արդարացնելու փորձերը, որոնք շարունակվում են առ այսօր, հարուստ պատմություն ունեն։ Դերևս 5-րդ դարում Օգոստինոսը փորձարեց հشتեցնելու եկեղեցու հայրերի խաղաղասիրական աշխարհայացքը եւ քրիստոնյա տիրականների կայսերական նկատումները։ Այդպես ծնվեց արթարացի պատերազմի արթարություն որոնելու եւ ամեղներին աջակցանելու բարոյական պարտականության քրիստոնեական ուսմունքը։ Արթարացի պատերազմի տեսությունն այսօր է փիլիսոփաների շրջանում թեժ վեճերի առարկա է, սակայն պատերազմի հիմնախնդրի վերաբերյալ հնարավոր տեսակետները մեկ ամբռննում չեն համապատակվում։ Այստեղ երկու ցայերահություն կա՝ ռեալիզմ եւ պացիֆիզմ։ Ռեալիզմի կողմնակիցները Թերահավատորեն են վերաբերվում էթիկական կատեգորիաները պատերազմի նկատմամբ կիրառելու գաղափարին։ Ռեալիստների կարծիքով միջազգային քաղաքականությունը, այդ թվում եւ պատերազմը, բնորոշվում է բացառապես միջազգային հանրության վրա երկրի ազդեցության մեծացման, ազգային անվտանգության ապահովման եւ ցեփական շահերի պաշտպանության զգտումով։ Մինչդեռ բացիֆիստները, խաղաղասերները Համոզված են որ միջազգային օրենքները պետք է ենթարկվեն բարոյականության օրենքներին, իսկ պատերազմները բացարձակապես անընդունելի են, քանի որ միշտ էլ կոնֆլիկտը խաղաղ ճանապարհով լուծելու հնարավորություն կա։ Արցարացի պատերազմ։ Պատերազմը նոխկալի բանը բայց ավելի նուխկալի են բարոյական խոմը եւ հայրենասիրության բացակայությունը որոնց հանգեցնում է այն համզմունքը որ չկա պատերազմելու համար արժանի որևէ բան ամենամարտհասեր եւ խորապես խաղաղասեր փիլիսոփա միլլի կարծիքով իրավիճակներ են լինում երբ հարգավոր է մարդն չէ որոշակի հանգամանքներում պատերազմը կարող է երկու ճարիքներից փոքրագույնը լինել եւ կարող է նույնիսկ արդարացի լինել Թեյլորը 1952 թվականին ասում էր. Բիսմարկը անհրաժեշտ պատերազմներ է մղում և կորցանեց հազարավորների։ 20-րդ դարի իդեալիստներն արթարացի պատերազմներ են մղում և կորցանում միլիոնավորների։ Արթարացի պատերազմների մասին Օգոստինոսի գաղափարները 13-րդ դարում զարգացրեց Թովմա Աքվինացին, որը տարանջատեց պատերազմի իրավունքը ռազմական գործողությունների բարոյական արթարացումը եւ Պատերազմաբարության կանոնները։ Պատերազմի բարյոական լինելու մասին վճերն առայիսոր հիմնականում վերաբերում են այս հասկացություններին։ Պատերազմի իրավունքը։ Գրեթե բոլոր փիլիսոփաները համակարծիք են այն հարցum, որ գոյություն ունեն պատերազմական գործողությունների սկիզբն արդարացնող հանգամանքներ։ Դրանցից ամենակարևորը եւ միաժամանակ ամենավիճելին արդարացի արիթի արկայությունն է։ Նախինում հաջաղ պատերազմի հրահրման արդարացի առիթեին դառնում կրոնական հակասությունները, որոնք այսօր պատերազմական գործողություններ սկսելու համար բավարար արդարացում չեն համարվում աշխարհի կարեմուտքում։ Ժամանակակից դեսաբանների մեծ մասն այդ պայմանը նեղացրել է ըndուբ միջև աջպանություն նախահարցակումից։ Բակաս վիճահալույց է պատերազմ սկսելու համար արդարացի համար բող, այնպիսի առիթը ինչպիսին է պետության հիմնական իրավունքների քաղաքական սուվերենության եւ տարածքային ամբողջականության պաշտպանությունը եւ շատերը համաձայն են որ նախահարցակումից բուժած 3 կողմին ցույց տրված օկնությունը նույնպես լիովին արդարացված է սակայն միայն արդարացի առիթի արկայությունը բավական չէ Անրաժեշտ են նաև արդարացի մտադրություններ։ Միակ մտադրությունը պետք է լինի նախահարցակման կանխարգելումը, որն էլ պատերազմի առիթ է դառնում։ Այն չի կարող օգտագործվել որպես թզենուտ տերև, որով կկողարկվեն ազգային շահերը նոր տարածներ զավթելու կամ միջազգային ազդեցությունը մեծացնելու փորձերը։ Պատերազմի ողջ մասին որոշումը պետք է ընդունի լեգիտիմ կառավարությունը։ Պատերազմը թակավորների գործն է։ Դասյոթերորդ դարի վերջին գրում էր Դրաիդենը։ Մեկ դար անց ֆրանսիական հեղափոխությունը պատերանց սկսելու իր աւունքը փոխանցեց իշխանության ներկայացուցիչական մարմիններին։ Իշխանության լեգիտիմությունը ինքնին շատ բարդ խնդիր է եւ ոչ միշտ է հաստատվում կառավարության նկատմամբ քաղաքացիների վերաբերմունքով։ Ագնհայտը օրինակ, որ 1930-ական թվականներին นาցիստական Գերմանիայում պատերազմ սկսելու համար ոչ միայն արդարացի առիթ չկար, այլ նաև լեգիտիմ իրավունք։ Պատերազմի արդարացիության 1-ալ վիճելի պայմանն է հաղթելու հնարավորությունն է։ Երկիրը նույնիսկ արդարացի առիթի արկայությամբ պատերազմի պետք է դիմի միայն հաջողության խելամիտ հնարավորություն ունենալու դեպքում։ Իմաստ չունի շուրջ զոհաբերել մարդկանց կյանքերն ու վատնել ռեսուրսները։ Բայց արդյոք չպետք է մինչև վերջ դիմակայել բռնազավթողին, նույնիսկ եթե հաջողության հույս չկա։ Բացի դրանից պետք է պահպանվի համաչափությունը, այսինքն ցանկալի արդյունքի եւ իրական հնարավոր հետևանքների հավասարակշռությունը։ Ակնկալող բարիքը պետք է գերազանցի հնարավոր վնասները։ Լավագույնը ճշնամու բանակն առանց մարտի հնազանդեցնելն է։ Գրում էր Չինացի զորաբար Սուն Ցզին՝ պատնության մեջ առաջին մեծ ռազմական տեսաբանը։ Պատերազմը ծայրահեղ միջոց է, որին պետք է դիմել միայն այն դեպքում, եթե կոնֆլիկտի կառխավորման բոլոր խաղաղ միջոցներն արդեն փորձվել են, եւ դրական արդյունքի չեն հանգեցրել։ Ինչպես նկատել է բրիտանացի քաղաքագետ Թոնի Բենը, ցանկացած պատերազմ դիվանագիտության zagvoman հետևանք է։ Պատերազմավարության կանոնները։ Արթարացի պատերազմի տեսությանյ մեջ կողմը ռազմական գործողությունների իրականացումը կարգավորող բարոյական սկզբունքներն են։ Այդ կանոնները շատ են ճշտամի երկրի զինվորականների ու քաղաքացիների նկատմամբ առանձին զինորների վարկագծից սկսած մինչև ռազմավարական հարցեր ինչպիսին օրինակ Զենքի միջուկային քիմիական ականներ եւ այլնի օգտագործումն է։ Այս բնագավառում կարևորվում է երկու ըմբռնում. համամասնությունը եւ տարբերակումը։ Համապատասխանությունը ընդհանրում է նպատակների եւ միջոցների համապատասխանություն։ Օրինակ, բոլորն էլ ըստ էությամ համաձայն են, որ միջուկային ռմբակոծությունն անթույլատրելի է, անկախ նրանից, թե ինչ հնարավոր օգուտ կարող է լինել մարտաբարության տեսակետից։ Տարբերակումը ընդհանրում է զինվորականների եւ քաղաքացիական անձանց հստակ համանազատում։ Օրինակ, չի կարելի հարցակվել խաղաղ բնակիշների վրա նույնիսկ եթե դա բարձրացնում է բանակի ռազմական ողքին ականհայտ է որ արդար պատերազմը կարող է մղվել անարդար մեթոդներով իսկ անարդարը արդար այլ կերպ ասած պատերազմի իրավունքը եւ պատերազմական կանոնները միմյանցից տարբեր են եւ դրանցից մեխանիզը կարող են պահպանվել առանց միուսները պահպանելու Պատերազմամարության կանոնների շատ դրույթներ համընկնում են միջազգային օրենսդրությանը, եւ թե հախտուղների ու թե պատերբողների կողմից դրա խախտումը պետք է ռազմական հանցագործություն համարել։ 1961 թվականին Ջոն Քենեդին հայտարարում էր. մարդկությունը պետք է վերջ դնի պատերազմին, այլապես պատերազմը վերջ կդնի մարդկությանը։ Ձեմ ռադիոգայանի եթերում մեծ գավաթներ հաղորդիչներ այն ձեզ ներկայացրեց գարեն հալաճյանը